Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ կապված հիմա ինչ փուլ ունենք գործնականում հաշվի առնելով, որ մեզ գրություն էր ուղարկվել, բավականին կոշտ հայտարարություններ են հնչում ռուսական կողմից։ Մենք շարունակելու ենք այն հանգիստ հանդարտ տոնով, որը կա, ով որտեղից ինչ տոն բարձրացնի, ինչ անի, մենք չենք պատրաստվում մեր տոները փոխել։ Գործընկերային տրամաբանության մեջ կարծում եմ կլուծենք այդ հարցերը։ Գազի հետ կապված հարցը, պայմանագրերի հետ կապված հարցը, խոսվում էր չեղարկման վերաբերյալ, այսինքն այդ վստահությունը հողի վրա ինչից է գալիս։ Մենք այլընտրանքը ունենք, թե որտեղ օրինակ Փաշինյանն ասում էր ավելի շատ փող կունենանք, եթե գազը օրինակ թանկացնել։ Վստահությունը գալիս է նրանից, որ մենք ԵԱՏՄ-ում լիիրավ անդամ ենք եւ ըստ էության բոլոր այդ կարգավորումները այդ տրամաբանության մեջ են եւ մենք մեր իրավունքներն ունենք այնտեղ։ Այսինքն միակողմանի որևէ պայմանագիր չեղարկել չեն կարող։ Մենք գործընկերների հետ կլուծենք այդ հարցերը, ես ծանոթ չեմ այն փաստաթղթերին, որ ուղարկել են, որի մասին խոսել են ռուսական պաշտոնական շրջանակները, կծանոթանանք եւ մեր լուծումները կառաջարկենք։ Պարոն Հարությունյան, բարձր մակարդակով հայտարարել են այդ մասին եւ նշել են, որ արտոնյալից շուկայական գնի անցում կկատարեն։ Հայտարարել են, մենք հայտարարությունները կուսումնասիրենք։ Մենք հիմա նախընտրական փուլում ենք եւ դրանք գիտություն ենք ընդունում աշխատանքային կարգով ընտրությունից հետո կանրադառնանք։ Ես կարգերին ծանոթ չեմ, բայց ես ուզում եմ ասեմ, որ գործընկերները չպետք է շանտաժի եւ այսպես զգուշացումների տրամաբանությամբ եւ տոնայնությունների մեջ խոսենք։ Կարծում եմ որոշակի էմոցիա կա այս ամենի մեջ, որը կհանդարտվի հունիսի 7-ից հետո։ Մեր մեղքի բաժինը կներես Նարեկ ջան, մեր մեղքի բաժինը ունենք հաշվի առնելով նաև այն, որ մի կողմից պայքար է մղվում ռուսական ազդեցության դեմ, բայց մենք տեսնում ենք այստեղ նաև արևմտյան ազդեցություն, այցերի տեսքով, ֆորումների տեսքով։ Այո, ունենք մեր մեղքի բաժին, ուզում ենք, որ պահպանենք մեր պետականությունը, ինքնիշխանությունը։ Մենք չենք իրավիճակը շփացնում։ Ոչ, մենք պաշտպանում ենք մեր պետականությունը, ինքնիշխանությունը։ Պարոն Հարությունյան, նաև սեփական գազ ունենալու վերաբերյալ շատ բուռն քննարկվեց Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, սեփական գազ ունենալու այդ հայտարարությունը, ինչ գազի մասին է խոսքը, մեր սեփական գազը կունենանք այդ հայտարարությամբ։ Բուռն քննարկումների տեղի կտվեց, դա ասում են որտեղից Հայաստանին ինչ որ պաշարներ ունենք, չգիտենք, կամ այդ գազը որտեղից է լինելու, որ մեր սեփական։ Խոսենք այդ թեմաներով, այսօր հնարավորություն եք ունեցել նաև վարչապետին այդ հարցերը ուղղելու, ինքը կմեկնաբանի։ Հայաստանը ամեն ինչի այլընտրանք պետք է ունենա եւ վարչապետը ըստ էության գլոբալ առումով խոսել է այդ հարցի վերաբերյալ։ Քարոզարշավի հետ կապված, քանի որ բոլոր կողմերը, մասնակիցները բավականին ակտիվ են, մենք իրար շնորհավորեցինք տոնի առիթով, դրանից պետք է սկսենք եւ խոսում ենք բաների մասին, որոնք կարծում եմ լուծվող հարցեր են եւ պետք չի այսպես գույները խտացնել։ Նկատում եմ կոշտ ռետորաբանությունը միմյանց ուղղված, մեկնարկեց Փաշին կողմերի, մրցակիցների, ընտրություններին մասնակցող ուժերի, իշխանություն, ընդդիմություն, մեկնարկեց Նիկոլ Փաշինյանից կզացնելու, սատկացնելու եւ այլ հայտարարությունների տեսքով։ Դրան այդ ռետորաբանությունը կարծում եմ երկուստեք է եւ երբ որ 1, 2, 3, 4 դու հանգիստ հանդարտ տոնայնությունների մեջ ես եւ մրցակիցներդ չեն հասկանում դա, երբեմն լինում են այդպիսի էմոցիոնալ իրավիճակներ, բայց կարծում եմ, որ քարոզարշավը եւ ընտրական այս process-ը նորմալ ընթանում է։ Քարոզարշավից բաներ չեմ տեսնում։ Քարոզարշավի հետ կապված մի հարց է, ձեզ համար ընդունելի է, որ իրար պիտակավոր մականուններով են դիմում եւ այլն։ Օրինակ այսօր Գագիկ Ծառուկյանը անդրադառնալով այդ մականուններով իրար դիմալուն, ասաց ավելի լավ է մարդու մականունով դիմեն, քան մարդու ունենա մականուն, քան ծածկանուն։ Առհասարակ այդ ծածկանուն ինքը ծածկանուն էլ ունի։ Չէ, պատասխանում էր իրեն մականունով դիմողներին։ Այսինքն ինքը ծածկանուն ունի, բայց մենք չգիտենք, փորձենք պարզել իր ծածկանունը։ Խոսքը հետեւյալն է, որ 3 հատկապես այդպես մականուններով եւ այլն ինքը ի պատասխան դրան ասաց, որ ավելի լավ է մարդ մականուն ունենա, քան ծածկանուն։ Բոլոր իրավիճակներում անհրաժեշտ է առավելագույնս այսպես կանոնները պահել
բայց երբ որ մրցակիցները որոշ առումով չափը շատ են անցնում, երբեմն այդպիսի հակադարձություններ լինում են, բայց ես չեմ հիշում մականունների առումով ինչ քննարկում ա եղել։ 300,000 ադրբեջանցիների թեման չեմ կարող շրջանցել, որովհետև ակտիվ քննարկում է եւ իրարամերժ հայտարարություններ կան նաեւ իշխանությունների կողմից հաշվի առնելով, որ օրինակ Ալեն Սիմոնյանի ամիսներ առաջ արված հայտարարությունը մեկնաբանում են, օրինակ վարչապետը Նիկոլ Փաշինյանը երեք մեկնաբանում էր, որ նկատի է ունեցել գուցե որ զբոսաշրջիկներ կգան, բայց ուղիղ ասել էր, որ գան այստեղ բնակվելու։ Հիմա այդ թեման որևէ կերպ բանակցություններում, չգիտեմ, բանավոր կերպով արծարծվում է, թե ոչ։ Քանի անգամ եք դրա պատասխանը լսել։ Երևի մի քանի տասնյակ։ Եվ ես չգիտեմ ինչ է այդ հարցը ծագում։ Այդ հարցը ծագել է վերջին օրերին, երբ որ Սամվել Կարապետյանի գալուգացի օլիգարխի գլխավորությամբ այդ դիվերսիոն խմբի կողմից արձանագրվել է, որ իրանք ջախջախիչ պարտություն են կրում Հայաստանի Հանրապետությունում եւ այս սուտն են առաջ բերել, կարծում եմ եւ եթե անհրաժեշտություն լինի իրավական գնահատականի իրավապահները կտան գնահատական, իսկ ամենամեծ գնահատականը հունիսի 7-ին կտա ժողովուրդը, որ այդ օտարերկրյա դիվերսիոն խմբերին դուրս կմղի մեր քաղաքական դաշտից։ Ադրբեջանը ակտիվորեն քննարկվում է, ռազմավարություն կա, փառատոններ է արդեն։ Ես կարծում եմ, որ այս հիմնական խնդրեմը առաջացել է դիվերսիոն խմբից եւ ես միանշանակ պնդում եմ, որ Սամվել Կարապետյանն ու իր շրջապատը դիվերսիոն խումբ է, որ իջեցվել է Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալ եմ։